Եթե մենք կրենք ոչ թե իրական արևային ակնոց, այլ գունավորված, այո, գունավորված ապակիներով ակնոցներ, մենք ավելի շատ կվնասենք աչքին։ Ինչու համար, որովհետև մեր բբերը, աչքի բբերը, որոնք մեծանալու և փոքրանալու հատկություն ունեն, նրանք ունեն նաև պաշտպանիչ ֆունկցիա, իմաստը դա է, այսինքն մենք ուժեղ արևային ճառագայթների ազդեցության տակ բիբը նեղանում է, որպեսզի պաշտպանի ակնահատակը մանրաշաքար բույն ճառագայթներից, երբ ավելի մութ կամ ստվերի մեջ ինքը լայնանում է, որպեսզի ինչքան հնարավոր ավելի մեծ հոսքով լույս մտնի աչքի ներս և ունենանք հարաբերական պարզ պատկեր։ Երբ որ մենք կրում ենք արևի տակ գունավորված ապակիներով ակնոցներ, մենք ստեղծում ենք արհեստական մթություն, և բիբը կլայնանա։ Բայց այդ լայն բբի միջոցով կանցնեն ոչ թե պաշտպանված ճառագայթներ, այլ նաև մանրաշաքարագույն ճառագայթներ ևս, և արդյունքում մենք ավելի կվնասենք ցանցաթաղանթը, քան թե եթե մենք կրենք նորմալ, արդեն պաշտպանված ակնոցներ։ Կամ որակյալ արևային ակնոցներ, կամ առհասարակ կրել հարկավոր չէ։ Իհարկե։